Դարերի վեր մեզ հայ են կոչել, նույնիսկ չիմանալով երկրի տեղը, որ բնակվում ենք, որ 2000 տարի շարունակ պահպանել ենք մեր մշակույթն ու ինքնությունը ենթարկվելով զավթիչների ու բարբարոսների ասպատակություններին ու ամեն անգամ հուսալով, որ դա վերջին անգամն է։ Նախորդ դարասկզբին հայը կրկին փորձության ենթարկվեց կորցնելով ոչ միայն տարածքներ, այլև գենոֆոնդի մեծ կորուստներ կրեց։ Մեր օրերին հասած մի բուր հողն այսօր կրկին վտանգի տակ է։ Այն մշակելու, կառուցապատելու կարիք ունի, իսկ մեր օրյա սոցիալական բազմաթիվ խնդիրները հային կրկին դրեցին երկընտրանքի առջև. Գնալ, օտարի երկիրը կառուցել, թե մնալ, սեփական տունը շենացնել։ Բազմաթիվ անգամ ապացուցել ենք աշխարհին, որ հայ լինելը Աստծո շնորհ է, և վճռական պահին կարող ենք համախմբվել հանուն մեր գոյության, մեր եսի պահպանման։ Անկախության տարիներին բազմաթիվ խնդիրներ են ծառացել։ Հանրապետության սահմանամերձ գոտիները տիրոջ ձեռքի կարիքն են զգում։ Գյուղերը սկսել են հետզհետե դատարկվել, իսկ պատճառը սոցիալական է։ Մանկապարտեզ, դպրոց, աշխատատեղ, ինչպես ամենուր։ Դարեր շարունակ մեր ինքնության առավոտյան եղել է հավատքն ու կրթությունը։ Արմավիրի մարզն էլ ունի սահմանամերձ գյուղեր, որոնք նույն խնդրի առջև են կանգնած, օրինակ Արգինա գյուղը։ Ինձ թվում է, այստեղ խոսքերն ավելորդ են, կադրերն ավելի խոսուն են։ Thank you.
Այս բացականչությունները ինքնանպատակ չեն։ Գյուղի պատանիներն ու մանուկները դիմավորում են ԿՈԱՖ բարեգործական կազմակերպության ներկայացուցիչներին։ Արգինայում նախադեպ է եղել։ ԿՈԱՖ բարեգործական կազմակերպությունը վերանորոգել է գյուղի ամբուլատորիան ու մանկապարտեզը։ Ինչպես տեսնում եք, դեմոկրատիան արգինայել է հասել։ Մանուկները գյուղապետարանի առջև ցույցի միջոցով դիմում են ԿՈԱՖ բարեգործականին սկսած բարի գործը շարունակելու խնդրանքով։ Իսկ թե ինչ են ակնկալում, կասեն իրենք, աշակերտները։ Շնորհակալություն եմ հայտնել, որ նա կառավարել է, վերանորոգել է մեր ժարանը եւ կահույքը տրամադրել եւ մենք շատ ենք ուզում, որ մեր դպրոցը նորոգի։ Մենք այսօր հավաքվել ենք շնորհակալություն հայտնելու ԿՈԱՖ կազմակերպությանի եւ Կարոհարմենին, որ մեր մանկապարտեզը վերանորոգել է մեր մանկապարտեզը, կույքը տրամադրել մանկապարտեզին եւ վերանորոգել մեր ամբուլատորիան եւ շատ խնդրում ենք, որ մեր դպրոցը նույնպես վերանորոգեն։ Ասել է, թե ուսման ծարավ են, իսկ ուսումնասիրող աշակերտը վատ մարդ չի դառնա։ Ուրեմն հուսանք, որ նրանց այս ցանկությունն էլ կիրականանա։